Unit 4 Shopping. Միավոր 4 գնումներ. Here are some names of the shops. Այստեղ կան խանութների որոշ անուններ. Match the names of the shops in English with the Armenian equivalents. Համապատասխանեցրեք անգլերենով տրված խանութների անունները հայերեն համարժեքների հետ. Gift shop. Նվերների խանութ. B. Diary. Կաթնամթերքի խանութ. Supermarket. Հանրախանութ. Butcher's shop. Մսի վաճառք, մսավաճառի խանութ. Baker's shop կամ bakery. Հացի խանութ. Bookshop. Գրախանութ. Grocer's կամ grocery. Նպարավաճառի խանութ կամ մթերք. News agents. Թերթի կրպակ. Gift shop, book shop, florists, florists, ծաղկի խանութ, grocery, նպարավաճառի խանութ կամ մթերքներ.